հարգելի գործընկերներ, ուրախ ենք Հայաստանում հյուրընկալել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար պարոն Յենս Ստոլտենբերգին եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Այս այցը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնում ձեր առաջին այցն է Հայաստան, այն լավ հնարավորություն է կարծիքներ փոխանակելու ինչպես Հայաստան ՆԱՏՕ համագործակցության, այնպես էլ տարածաշրջանային եւ գլոբալ կայունության և անվտանգության խնդիրների վերաբերյալ։ Մենք շահագրգռված ենք շահունակելու զարգացնել առկա քաղաքական երկխոսությունը և ընդլայնելու գործընկերությունը դաշինքի, ինչպես նաև առանձին անդամ պետությունների հետ։ Հուսով ենք, որ Հայաստան-ՆԱՏՕ համագործակցության նոր ձևաչափը, անհատապես հարմարեցված գործընկերության ծրագիրը շուտով կհաստատվի։ Մեր տարածաշրջանում տեղի ունեցած զարգացումների լույսի ներքո Հայաստանի համար չափազանց կարևոր է ուժեղացնել իր դիմակայունությունը և զարգացնել համապատասխան պաշտպանական կարողությունները։ Մենք մեծապես կարևորում ենք նաև Հայաստանի մասնակցությունը խաղաղապահ գործողություններին և այն համարում ենք կարևոր ներդրում միջազգային խաղաղության և անվտանգության ապահովման գործերում։ Հայկական խաղապահ ստորաբաժանումը շարունակում է իր ներդրումը ունենալ Կոսովոյի առաքելությունում և ինչպես տեղյակ եք 2023 թվականի հուլիսին, երբ Կոսովոյն որոշակի անկայուն վիճակ էր, Հայաստանն ավելացրեց իր խաղապահ ստորաբաժանման անձնակազմը լրացուցիչ 17 զինծառայողով։ Արդյունավետ երկխոսություն է իրականացվում նաև խորհրդարանական հարթությունում, քանի որ մեր խորհրդարանականները ներգրաված էին ՆԱՏՕ-ի խորհրդարանական վիայժողովի նիստերին և ռոզ-ռոտ սեմինարներին։ Հարգելի գործընկերներ, Հայաստանը շարունակում է հավատարիմ մնալ նաև տարածաշրջանացման քաղաքականությանը։ Մեր առանձնահատուկ հարաբերությունները Վրաստանի և Իրանի իսլամական հարաբերության հետ չափազանց կարևոր են և մեր որևէ համագործակցություն չի կարող ուղված լինել մեր իսկ տարածաշրջանի դեմ։ Պարոն Ստոլտենբերգին եմ ներկայացրել Հարավային Կովկասում կայունություն և խաղաղություն հաստատելու Հայաստանի Հանրապետության կառավարության տեսլականը և մոտեցումները։ Վերահաստատում եմ բազմիցս հնչեցրած պատրաստակամությունը կարգավորելու Ադրբեջանի հետ հարաբերությունները բարձրագույն մակարդակում համաձայնեցված երեք սկզբունքների հիման վրա, այն է միմյանց տարածքային ամբողջականության ճանաչում Ալմաթայի հռչակագրի հիման վրա, համաձայն Ալմաթայի հռչակագրի Հայաստան-Ադրբեջան միջպետական սահմանի սահմանազատում վերականգնելու համար 1991 թվականի ԽՍՀՄ փլուզման պահին գոյություն ունեցած սահմանը երկու հանրապետությունների միջև, ինչպես նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջապակումը, դրանց անցման երկրների ինքնիշխանության և իրավազորության հարգմամբ, հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Վերջինիս առնչությամբ ներկայացրել եմ նաև թեմայի վերաբերյալ մեր պատկերացումները ամբողջացնող խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Ակնկալում ենք միջազգային հանրության, այդ թվում ՆԱՏՕ-ի հաստատակ համաջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին հայտնի և երկուստեք համաձայնեցված սկզբունքների հիման վրա, ինչպես նաև հարկադրանքի և սպառնալիքի քաղաքականության միանշանակ մերժումը։ Գլխավոր քարտուղարին ներկայացրել եմ նաև 1991 թվականի Հայաստան-Ադրբեջան սահմանագծից զորքերի հայելային ետքաշման, սպառազինությունների փոխադարձ վերահսկման, չարձակվելու մասին պայմանագրի ստորագրման առաջարկները, որոնք դրական արձագանք չեն ստացել պաշտոնական Բաքվից մինչև օրս։ Մենք հավատարիմ ենք նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման օրակարգին։ Գտնում ենք, որ Թուրքիայի հետ դեռևս 2022 թվականին ձեռք բերված և հետագայում վերահաստատված պայմանավորվածությունների իրագործումը կարող են դրականորեն ազդել Հարավկովկասյան տարածաշրջանում կայունության հաստատման վրա։ Գլխավոր քարտուղարի հետ զրույցի ընթացքում առիթ ենք ունեցել անդրադառնալ նաև Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների օրակարգում, օրակարգին ընդգծել են, որ այս գործընթացը ուղղված չէ որևէ պետության դեմ և միտված է բարձրացնել Հայաստանի զինված ուժերի պաշտպանական կարողությունները ապահովելու համար Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Հարգելի գլխավոր քարտուղար,
ամփոփելով թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ արդյունավետ քննարկումների համար։ Մեկ անգամ ևս ողջունում եմ ձեր այցը Հայաստանի Հանրապետության և հաճույքով խոսքը փոխանցում եմ ձեզ։